Ողջույն։ Օգոստոսի 2-ն է, 3-ից 5-ը, այս աղի հանքն է, ես այն կողմից եկա, հիմնարկից, Դավիթի ասած գործերին հաջողություն, ու գնանք մի հատ մեր սիրած Գյուրջան փողոցը, այնտեղ ասեցին ցեխաս մոտրի կետ կա, գնանք մի հատ ցեխաս մոտր անցնենք, գների հետ ծանոթանանք, ձեզ էլ ծանոթացնենք, բայեխլի։ Ես են Հանելուկային հիվանդանոցնա, որ ասում էին Արմենիկումի հիվանդանոց, դեմ եք իչքան արևային էլեմենտներ են շարած, ես մեկ են խմած վարորդներին, որ բերում են ստեղ ստուգելու, ես ինչ են սարքե չգիտեմ, ես այդ վարորդների տեղը ինչ է գրած, կախվածությունների բուժման ազգային կենտրոն, կախվածություն, հա, ես մեկնել նախկին Գիպրոզեմը, դատարկ ինչ-որ ապակիները կոտրած մոտրած, ու Հասան Քաչարյան, ես ինչ փողոցի վրա ենք չգիտեմ, ես էլ Աճարյան, ստեղ շինարարս, ես ինչ են արեսախ հողերը քարուք հանդեն արել, ես են հյուրանոցը, որ սենց էլ մնաց ու մնաց, ես էլ մեր ինստիտուտը, Էլիսախ ուկրտել են, են խճանկարը խոստացել են, վերականգնեն նույն ձևով, տենանք, ճիշտ ասած առանձնապես չեմ հավատում, բայց կստուգենք, ես կոմից էլ արսնակարը, ընդեղել է շինարարություն, 4-ից 15 ապակաս ավելի ստույգ, ու 32 աստիճան ջերմությունը, ես էլ Մարշալ Բաբաջանյան փողոցը, Աճարյանով շարունակենք, արևոտ փողոցներ, հասանք Գյուրջան փողոց, քաչ ծանոթ, ես կողմը հիվանդանոցն է, այնտեղ ես մեր նոր զովքի մոտով կանցնենք, ես Քոչարյան փողոց էր, սա են ասմունքող կար, Սուրեն Քոչարյան, կարծում եմ նրա անունովը, ես էլ են շենքը, որ պրարաբություն ենք անում, այստեղ մի տեղ պտի իլն է, ցեխաս մտրը, գնանք որ դեղա գրած, ձախի վրա, դա ես է, լավ է ծուցանակ են դրը, գրոնը սենց պետք է գնանք, գրոնը եք իչ լավ նկար ագրել են տեղը, պրոբլեմ չկա, ընդեղել են հաշ ենք կարոցում, տեղ ասմատար, միատել են դեղ ծուցանակ,
Jetzt ist Sonang. Wisavem Hasan Kache. Ah, es ist schon nach King Gurzaran, hast du? Nein, der war. Zechos Motor. Ah, es ist Aran Salakneri, er geht das Werkel nach Raknele. Steht es mit dem Matnink? Ja, du hast ein paar Zem, hätte das Sache gepatmen. Wo er geht's in Poch? Մանրելու դիմացի գազա լցակայան ասեց, ուրեմն մոծեցի, պարզվեց անցալ տարվա գուրկա հայրկնը չեմ մոծե, չգիտեմ ոնց, ու ես տարվա գույկա հարկը 21-22 թիվել է, իրար հետ մոծեցի, ինչքան ուծեցի, 26,300 դրամ, հիմա գնանք ես տնանք, որ դենք փողը մանրում, մեկ էլ ծեխաս մոտորի համար պտի մուծեմ 6,500 ու 5,000, ասել պագը, միատել մեկենան լևա ինքը տարեցի մի թետև, մի բուր մանր տվեց, որտև մանր էլ ապեց ստեղ չունան ոչ մի հնարավորություն, ուրեմն 26,300 են մուծեցի, երկու տարվա գույքահարկ, ու հիմա էլ կմուծեմ 6+5, ոչմ, 11,300 էլ հիմա պետք կմուծեմ, ստյա 38,000 փող տվեցի, երկու տարվա գույքահարկ, անցյալ տարի ես տարի, ու ծեխաս մոտորի փող, 12,000 ծեխաս մոտորներ, երկու տարվա ծեխաս մոտորը, մնաց 23 թվի գույքահարկ մուծեմ հետո տարվա վերջում, հրծանք ես պատմությունը, դեպի տուն, Գյուրջան փողոց, խառը պատմություններ էր, լավա գոնը այդ հիմար թղթերը վերացրեցին այդ ապակում, որ կպցնում էինք ծեխաս մոտորի թուղթը, հիմա կամպյուտրով նայմ ագային ուսը, ես էլ Սաֆարյան դուրս եկանք, ես հատված ավարտեցինք, ողջույն, ողջույն, Աբովյան փողոց, ժամը 32 աստիճան ջերմություն, ողջույն, Սալանում ենք, բավշետը մեզ հյուսիսային ապետք, բայց ոնց կհասնենք, ինչ կլնի, չգիտեմ հլը, գնանք Երևան. Պուշկին ենք աչբերուկ. Աբովյան Արամի, չէ Արմեն, Արամինա, չէ? Այո. Խաչմերուկ, միս շոտ են, սրանք տուրիստներ են, այր է, չէ որոզի։ Հարցրը հսուս, հատ տուրիս չեք։ Միս լուսը տարեց հաս։ Si algo que no quiere, no quiere, vale. Pero si es algo que sí quiere y al final duda por dinero, entonces... Yo no sé qué han ganado. Es un choque. Sor sopeli, un su tondiri me hecho. Me han tircando y chanyarra tovats. Es un barzanang.
դեպի հյուսիսային։ Ես այդպես էլ գիտեի, որ ամառը այսպես հետ կընկնի։ Այն օրերը հովեր, ինչը, ինչը, ինչը։ Հիմա օգոստոս, սեպտեմբեր շոգ կնի։ Անայդ էլմի, հա։ Դու ասեցիր։ Ասեցի, էլ Դավիթի ծնունդից հետո արդեն հովանում ա։ Դավիթի ծնունդի օրերը շոգում ասեցի։ Հա։ Ու Մարգարիտայի ծնունդի, բայց դե պաստորեն դες ինչ եղավ։ Շոքեց ու ինչքան գնաց ավելի շոքեց։ Լավ էս ինչ շոք է, 33 աստիճան։ Էստե ուրիշ է, էս բանն ա տաքած է։ Էս ոնց ա կոչվում, հատակը, հենց ասենք։ Մոյե։ Բարև ձեզ։ Լավ է։ Ձեր ինչ համբյուրներ ուղարկեց։ Ես էլ ենա, որ սև ձեռնոցներով հաց էին ուտում առաջի օրերը։ Մի քիչ ֆիքստուլացան ձեռնոցներով ու թարգեցին։ Հա, հիմա ձեռնոցով չէ։ Ոչ մեկը չկա ձեռնոցով։ Երևի ձեռնոցն է վերջացել։ Դա չէ, հա, ձևեր էին թափում։ Դե պտի համապատասխաներ անվանում։ Ինչ է անում է։ Black Star Burger։ Հա, էսումն էր, ինչ-որ երկիչ էր, չէ, ոնց որ։ Ծիմըցի էր, ինչ էր։ Ծիմըցի։ Ռեպա էլ երկում, թե ինչ-որ ուրիշ բանա։ Չգիտեմ, վաբշիտը, սկզբից ռեպ չէր երկում, հիմա ինչ է երկում, չգիտեմ։ Որ կարանդոգի մա։ Բարև ձեզ։ Ես իրան գոլսից եմ հիշում, իսկ հետո արդեն չեմ հետ։ Հա, գոլսով մասնակցել է գոլսին։ Դե հա, շատ վաղուց։ Դե ուրեմն կարգին երկի չէ։ Գնանք տուն, հիշացրա մի հատ լսեմ ան։ Չէ, գոլս չէր է, Պուգաչովա ինչը մի հատ հավուտ։ Ես ինչ հատ ձեր, ես իսկական, հա։ Ուժս։ Իգուանա, յա։ Հա։ Ես ինչ վախենալու եմ, հատ լավ նայենք։ Էստեղ քթակ, էս քթակ էստեղ։ Էնա իրանն է։ Էդ տղայինն է։ Մենք հենց կարա տեղով անցնենք։ Հա, ես հատուկ ստեղ կանգնացա ու ուզում եմ հետը նկարվում եմ։ Հա, հա։ Անուն ունի։ Անուն։ Ինչ էր անունը։ Ֆերդինանդ։ Ֆերդինանդ։ Էդ որտեղից է քթե Ֆերդինանդին։ Որտեղից։ Amazon, Amazon-ի։ Amazon-ից դուք եք բերել։ Չէ, բերել են, բայց որ մեծացել են։ Հա։ Էր հայկական ձևերով մեծացել են։ Ուտող խմող տղայ է, հա։ Իմ Հորովպեր ջան, իմ անուն Շորովպեր։ Հա։ Դա ի՞նչ հայկական փորը։ Հայկական փորը։ Ձեր գործերին հաջողություն։ Առողջություն, միշտ երիտասարդ մնաս։ Այո։ Դուք էլ ձեր գործերն էլ լավ լինի։ Չէ, դուք երիտասարդ եք։ Չէ, քեզ նայելով հոգով երիտասարդություն ես զգում, դրա համար էլ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Լավ է։ Ստեսին ձեզ։ Հաջողություն։ Ու այս ինչ լավ ու հալնային։ Սաղ մայթը ջուրա։ Կանցնես մի հատ ընդեղով։ Չէ։ Հա, իսկապես լավ հովա։ Կոտերս թավ հայեր չեմ բան։
Մինի վարդևար։ Հելենա, իստեղից կայլող մարդը ինչ փոքր է նայվում։ Են հետևն էլ որ են մեծ բան կա էլ իսխալը։ Չէ, բավարապիրը խրացուցն էլ ասենց, կողքից է էլ, նրանից ավելի նեղ անայվում։ Պրիվետ։ Բայ, բարև ձեզ, նյա ձեզ չուստամ ու անջատեմ։ Մինչև Անահիտը զրուցի, ողջույն, որ եղից եք երեխեք։ Ավստրիայից, ուր եղպայր եք, հոքր եղպայրնա, ծնողներին թողել եք Ավստրիայում, հա։ Ստեղ էին նոր, գնացին տուն։ Հա, դուք ասիք ունենք Մամայի պապի առաջ անգամ եք Երևան։ Չէ, ամեն երկու ամիս, երեք ամիս գալիս ենք։ Երեք ամիս ու մեկ գալիս եք։ Բայլխեք գնում, ենա մնացեք ստեղ։ Կարող է տուն եք առել։ Չէ, դեռ չէ։ Տուն չունեք, գալիս եք վարձում եք։ Տուն Երևանում չունեք։ Հա։ Դսուն, Երևանից դուրս ունենք։ Որտեղ։ Չարենցավանում ունենք։ Չարենցավանում, հա, դե մոտիկա, ոչինչ։ Դե, անջատեմ նկարվենք, ձեզ լավ օր, մի հատ էլ մամային, պապային ողջունեք։ Երեխի ջան, իսկ ինչով եք զբաղվում մասնագիտությամբ։ Ես համալսարանն եմ վերջացրել, ենի Ավստրիայից, ահա։ Ես էլ մեկ օրինակ ծաղիկեր եմ։ Հիմա էլ աշխատում եմ։ Այնտեղ։ Հա։ Իսկ կարող ես ստեղ ուզում եք գործ գտնեք ինչ-որ բան։ Չէ։ Անդեղ լա։ Անդեղ հարմար է։ Իսկ ձեր եղբայրը պլաններ ունի՞։ Ինքը բան սովորում, արքիտեկտ։ Ճարտարապետ։ Հա։ Բայց դեռ չի ավարտել։ Չէ, չէ, հլա փոքր։ Հա։ Առաջի տարին է։ Ինքը հայերեն չի խոսում։ Չի խոսում, այս հասկանում։ Հա, հա, ես էլ ուզում եի իմանալ, ոնց է մեր ճարտարապետությունը։ Ինչ է ասում ձեզ, հյուսիսային է հավանում, հա։ Gefällt dir Hüsüsein? Very beautiful. Հա, հեղավ, դեզ ես լավ որ երեխեք ճան, անջատեմ նկարվենք։ Ընկերուին էլ Միկիչենկոմ կանգնեց, այդ որ հետո մեզ նկարեց, Եգիպտոսից էր, բայց Ավստրիայից բերել էին։ Ես Քրիստինայի հետ էի խոսում, չեմ լսել։ Անտեղ են ծնվել, որ չի կարող խոսել տղան։ Այ չեմ անում, երևի ան է, այդտեղ որ ծնված էր, կսովորեր։ Բայց այդ տեսակետից ամերիկա հայերը։ Հա, դե ամերիկան։ Իրանք պահպանում են մեր լեզուն, ընտանիքներում։ Այո։ Իսկ Եվրոպան արդեն Ասա չիրովը գիտ։ Ամերիկան, ասենք, գլենդելը, լոսը հաշվի Հայաստանի մի մասնա։ Հա, ոչ Հայաստանից առանձնապես փոքր, չէ, մի երկու իրեք անգամ փոքր է, շատ գողացի։ Միշտ ուզում էինք ձեզ հանդիպենք։ Ասենք դրանք ասած։ Ասում էինք մոտենանք, մոտենանք։ Այսօր որոշեցիք մոտենանք։ Այո, առաջ անգամ ենք ձեզ տեսել, թե շատ ուրախ ենք։ Երևանից եք դուք։ Ոչ, ոչ, մենք Սանկտ Պետերբուրգից ենք։ Սանկտ Պետերբուրգից, հա։ Մեր սիրած քաղաքն է։ Կլիման շատ պատրաստ։ Եղանակը չհաշված։ Ուզում ենք միշտ ընդմիշտ գալ, տեսնենք կհաջողվի թե չէ։ Հա, պլաններ ունեք դենց, հա։ Բաղուց եք ընդե։ Դե Աստված ձեզ հաջողություն։ Իսկ ինչ-որ աշխատանք փորձել եք, նայել եք ստեղ։ Ճիշտն ասած, դեռ ոչ, հլը։
ուզում ենք սկզբից տեղ ապոխենք նոր արդեն ման գանք աշխատանքը, այնպես գիտենք էլի շատ դժվար արելու, սկզբից դե միշտ էլ դժվար է։ Այո, բայց ճիշտ կանեիք գործը բանը գտնեիք, որ հեշտ լինի։ Մասնագիտությունը ոնց է, հեշտ է ստեղ գտնելը, թե խնդրեմ։ Երևի թե հա, ես բանկի աշխատող եմ։ Բանկի աշխատող եք, հա, հա, ես գիտեմ, որ դա դժվար չի բանկին։ Դժվար չի, բայց իմ համար ոնց է լեզուի, լեզուի պրոբլեմա, հա, հա, որ ես շատ լավ խոսում եմ, բայց այդքան էլ լավ։ Բայց անգլերեն տիրապետում եք։ Այո, հա։ Անգլերեն, ռուսերեն։ Անգլերեն, ռուսերեն։ Եվ հայերեն։ Հայերեն ինքնուս սովորող է ինքը։ Ինքը տարերը գիտի, ինքը կարդալ գիտի, ուղղակի ռուսական կրթությունն է եղած։ Ես հասկացա, դուք անհանգիստ եք մասնագիտական ոլորտում լեզուն։ Ձեզ հաջողություն։ Մենք Արմեն Անահիտան։ Մենք ոչ մի անգամ, վերջին անգամ մի անգամ եմ գրել ձեզ, ընդամենը ես, բայց ի՞նչ Նիկիտակ։ Արթուր Բայացյան։ Արթուր Բայացյան։ Երևի մի երկու շաբաթ, երեք շաբաթ առաջ։ Հա, դե հիմա արդեն կհետևենք, նենց որ լուրջ բաներ գրեք։ Բայց ամեն օր հետևում ենք, ձեզ շատ շատ ուրախ ենք, որ ձեզ հանդիպանք։ Մենք ոնց որ ձեր ծրագրի նայելով հենց կարոտներս ենք առնում։ Հա, ինձ թվում էր ընդհակառակ, ծրագիրը նայելուց էլ այդքան չեն կարոտի, ոնց որ Երևանում լինեն ամեն օր։ Չէ, հա, թարս է ստացվում։ Ու ասում է Արթուր ջան, տեսնես մենք կհանդիպենք։ Դավայ նայ։ Ամեն դաժե այսօր ասեցին կարողա մենք հանդիպենք։ Ուղի գլասը, դրես նայ։ Բայց որ տեսակ ասում չէ, Երևի չմոտենաք, սկսես ասում։ Ամաչում է, ամաչում է։ Ասեցի ես մոտենալու եմ, խոսեմ ու ասեմ դու ինձ մի ամաչի։ Իշխական ծայր մարդ, ամո չի անծանոթ մարդուն մոտենում եք, սկսում եք խոսալ։ Խոսացնե։ Բայց այդքան շուտ եք նայում, շուտ շուտ որ ասեն անծանոթ չէ։ Դուք ոնց որ ես հասկանում, չէ, կատակ եմ անում իհարկե։ Շատ ուրախ եմ ձեզ լավ օր։ Շնորհակալություն, ձեզ էլ։ Երիկնաս։ Այո։ Բայցական անունը։ Իսկ դուք Արթուր։ Արթուր, ահա։ Մենք գիտենք։ Եղավ։ Մայր որդի եք, չէ՞, երրորդ հարց եմ տալի։ Ձեզ էլ լավ երեկո։ Շնորհակալություն։ Իսկ մի հատ էլ բան հարցնեմ, ստեղ բնակարան ունեք։ Այն լավ է, հա, այդ ուրեմն արդեն գործի կեսն է։ Գործի կեսն է։ Արթուր ջան, դուք որ հասակում եք գնացել Երևանից։ Ինքն դեղացա։ Ես ընդդեմ ծնվել եմ, մեծացել եմ Սարկյանքում, բայց ոնց որ ամառը, ամեն ամառը ուղարկում են ինձ այդտեղ։ Հա, քիչ սովորել եմ, բայց միշտ երազել եմ գամ ստեղ ապրել։ Հա, ավելովը ստեղ ապրեք, տարին մեկ գնաք Երևան։ Պիտեր, Փաստեր Պիտերից տարին եք Երևան։ Մենք ունենք այդ փորձը, Պիտերից մեկին վերել ենք, մեր Նելին։ Եթե նայում եք մշտական։ Հա, Նելին Պիտերից է։ Մի օր ինձ ես նայեց աչքերիս մեջ, ասեց, «Վերջը բերեցիք ինձ Երևան»։ Մենք ես մի անգամ ձեր հաղորդումները տեսա, նորից մեր ճանոթների հետ էի դուք հանդիպել, Սողոմոն դիտկալով։ Հա, Գուլյան։ Գուլյան հետ։ Արմենին ենք լավ ճանաչում, բայց Սողոմոնին էլ ենք տեսել։ Հա, հայրը։ Ձերում ենք տեսել։ Հա, դուք իրանց հետ ճանոթ եք, հա։ Ահա։ Դենում եք, մենակ Երևանը չի փոքր փաստորեն, որտեղ հայկա, որտեղ երկիրը փոքրանում է։ Մենք ուղղակի այդպես ստացվել է, որ ամուսինս գնացել է Լենինգրադ սովորելու։ Ընդունվել Ծերովի անվան художественное училище։ Հետո նրանից հետո, հա, հետո նրանից հետո Մուխինսկի ակադեմիա։ Հա, Մուխինը։ Շտիգլիցի անվան ակադեմիա հիմա փոխվել։ Օ, Շտիգլիցի։ Դա, Շտիգլից։ Շտիգլից։ Դա, փոխել են։ Իրիմինավատենարը փոխել են անվան։ Հա։ Այն ժամանակ Մուխինի անվան ուչիլիչը։ Հա, ակադեմիա, հա, այդ ավարտեց դա։ Այդ այտենց մնացին Ղարաբաղի այդ պատմությունները սկսվեց ու մենք մնացինք։ Հա, Երևանում վիճակը ծանրացա։ Մենք ընդհակառակը ճիշտ եք արել, Արթուրը մեղքեր ստեղ մեծանար այդ մթին։ Բայց ես էլ վատ տարիներին հա գալիս փոքր էի։ Երևի Արթուրը այդ տարիներին չէ։ Երևի տատիկի պապիկի մոտ, հա։ Այո, տատիկի պապիկի լի հիշում եմ ոսանքներ անջատում էին լուսերը, այտենց զարմանում էին վախտը, բայց էլի լավ էր։ Դեմոր խոսենք, հա կխոսենք, ձեզ լավ, խոսենք շատ լավ, ինտեսիոն ձեզ, աջելի եք շատ։
Ձեզ ձեր գործերին։ Շնորհակալություն։ Արդեն տեղափոխվեք, տեղավորվեք, մեզ գրեք։ Արտուրը մի հատ կոմենտ կգրի, որ անպայման շեղը ուզում եմ էլի իրար կտենա, անպայման։ Կտենանք։ Շնորհակալություն։ Ձեզ։ Այսինքն դե հիմա ոնց չասեմ հաճելի մարդիկ, տեսակ էլի։ Դե գնացինք մեր պլանները շարունակել։ Սիգարետը ինչ է բերել։ Ադաթա, անայի ջան։ Հանգած, բայց լավ բերան, ինչ պահետ է։ Բա ինչ անեմ, տեղ չկա գցելու։ Ոնց է աղբամանը։ Ահա, այս մարդկանց այդ զրոցում էի, ասի։ Ամեն քայլին աղբամանը։ Ասեմ, սպասեք, գնամ աղբամանի մեջ գցեմ։ Լավ, հանգած սիգարետ, այդքան մի պարապի։ Հա, ջիկցիաս հա, փոխվում։ Չէ, դե տեսքն էլ ինչ-որ։ Ոնց որ են օպերայի են բաներից ըլնեմ, չէ։ Հենց Զապորի մեջ, որ դիմակի բերանի մեջ միշտ մտցնում էին։ Հա, բայց մենք ինչ ենք էց աղպամանի կողքը կանգնած։ Ես հույսով էի, դու կգցես, մենք կգնանք։ Ինչ ես հույսով եմ, արի թլնի անջատ եմ կամերան, անայիդ, որ կցեմ վերջապես։ Երեկվա հիշում եք, չէ, Փափազյանի վրա ես սեր և սուրճը, իստեղ ինչքան մարդ կա։ Ես կողմն էլ խմողներն են նստած առջևում։ Բայց մի բաննա, հարմար, որ կարելի է ծխել հանգիստ։ Հիմա մենք կգնանք, որ կարելի է հանգիստ ծխել, էլի։ Հիմա մենք որ գնանք սրճարան, այս պարշի ծխելու հարցը ոնց առնելու։ Չնայած ահագին փափկել է, բերում են մոխրաման, որ ուզում ես, բայց բոլոր տեղերը չէ։ Հա, Հյուսիսայինը որպես կենտրոնական փողոց կարող է երկրում։ Կարող է։ Ստեղ շատ տրվան կա։ Մենք ուզում ենք նստենք, որ ժողովրդին տենանք։ Ստեղ նստենք ցածրա, չենք տենա լավ, չէ՞։ Արին պիացայի վրա նստենք։ Պիացան, հա՞։ Դավայ։ Պիացային, ոչ թե պիացայի վրա։ Այսինքն ինքը պիացա էլ է, չէ՞, հրապարակը։ Հա, բայց այդ ուրա, հլա։ Վերևը։ Հլա պետի Պուշկինը կտրենք, թե։ Ահագին պետքա գնանք։ Հա։ Ես էլ են միսնա, որ մեզ հրավիրում էին, հիշում ես։ Հիշում եմ։ Եվ ես տեղում տեսանք, ոայ, անուններ արդեն սկսել եմ մոռանալ։ Հա, այն Ռուսաստանից մայրու որդին, հա։ Եղեցիկ էլ անուն ուներ այդ կինը։ Յովա։ Հա։ Սերե։ Թե լավ դարդ մի արա։ Դե ինչ որտեղ ինքն ա մեղավոր, հաճախ որ գրեր։ Գրում էր, գիտես, սկզբից շատ բավականին հաճախ գրում էր։ Ակտիվ էր, հա։ Հա, դե հետո երեր։ Հիմա երևի գնացել են։ Հասանք Պուշկինի հետ, այ գնացինք մեր նան այդ։ Ես դոգը։ Դոչ, հա։ Առաջի անգամում հետ նստեցին Խարկովից։ Հա, Խարկովից շր։ Սարատովից։ Սարատովից, ճիշտ է։ Բայց տեսնում ես էլի, ինչ-որ այսօր անունների վրա լավ չի ինգում։ Կարող է Հայկ էր։ Հիշողությունը։ Ես էլ եմ մոռացել,
Այդ խեղճ մարդ ուզում էր Երևանի համար։ Ինչքան ուզեց, ինչքան։ Բարեգործական բան անի, տենց էլ ստացվեց։ Մեր անտաղան չինովնիկները բոլոր դեպքերում ձեզ ողջունում ենք։ Եթե չեմ սխալվում, Հայկ էր։ Հա։ Անենց անսպասելի բաներ է մոռացվում, էլի երբեք չէի մտածի, որ այդ մարդուանը կարող է մտքիցս դուրս թռնի։ Նամանավանդ խոսացել եք շատ Viber-ով եք շփվում։ Շատ, շատ ենք շփվում։ Ես դու անիրավ։ Հասանք պիաց համարը։ Հա։ Դες դաժե դալանու դալանուն կանգնում ես մեկը։ Շարժ չկա։ Բոլորովին օթի։ Այ դա վատել է, այսօր լրիվ կանգնածա, ոչ մի քամի չկա։ Երեկոյան Միջայելուց Արմինեն գրել էր Փոշի ամենտեղ կա, ոչ Արմինե ջան, Պրիբալտիկայում Փոշի չկա։ Մենք մի ամիս այնտեղ ապրեցինք, ոչ մի, ցած պատակունիկին մատով նույնիսկ։ Խեշտ ենց հեռու գնում, Սևանում Փոշի չկա։ Ա, Սևանում էլ չկա, ճիշտ է, Դիլիժանում էլ չկա։ Չնստեցինք, Արմեն, հլնա ինչքում։ Ինչոր անհույս տեսք ունի, չէ։ Այո, բայց դու ծխող ես, կարող ամդեղ նստենք։ Հա, ամդեղ… Ամդեղ քիչ ա ժողովրդը։ Այդ դուրս չի գալ, էլ, խիա քիչ։ Դե ծխողները քիչ են։ Հաջան։ Ծխողները քիչ են, հիմի։ Ծխողները։ Ժողովուրդը, այո։ Ծխողը ինչ կապ ունի այն հետ։ Այնտեղ ծխողների համար ա։ Հաստատ գիտես։ Էդ որ էս գիտես։ Չգիտեմ, մեկը գրել էր, թե ասել էր, չեմ։ Ահա, էդ որ գրել էր պիացա, էդ սրա մասին էր։ Ես չգիտեմ, խի եմ Վազգես Սարգսյանի փողոցի վրային պատկերացրեցին, հիշում ես, էլի պիացը չեմ անում ինչ է։ Ահա, էդ իրա շենքի տակ քոչարան։ Հա, հա։ Չէ, նա ուրիշ անունն է։ Չէ, սա է պիացան։ Հա, բայց այն արդեն է ժողովուրդը շատ։ Ճիշտ է։ Նենց չի որ դատարկ է։ Անջատեմ մի հատ այդ հարցով լուրջ զբաղվենք, անա այդ սենց բարձի թող։ Այնտեղ սաղ ջուր են խմում։ Չէ, չստացվեց այս։ Բավարարվենք պուլպուլակի ջրով։ Մյատ պուլպուլակից լավ սառը ջուր խմենք։ Էլի հանդիպեցինք մերոնց, նոր որ զրուցում էինք։ Էրիկնաս և Արտուր։ Էրիկնաս և Արտուր, ես պուլպուլակին էլ է հերթ, չէ, լավ է, Ահագին ազատվեց։ Չեմ։ Ցածր է ջուրը։ Ես հյուսիսայինում նայեք ամեն ինչին հերթ է։ Էն էլ պաղպաղակ։ Անայդ ես են լավ պաղպաղակն է, թե… Չեմ տեսնում, ինչ ա գրած։ Եթե բլուբերի, ուրեմն վատն է։ Չէ, Pinkberry։ Pinkberry-ն լավն է, չէ։ Այստեղ շին չերթա։ Ճիշտ ասած, ես բոլորի շատ սիրում եմ Տամարան ու Grand Canyon-ին, իրանք որակը պատկա։ Այ։ Իրանք դուրսը չեն վաճառում։ Իսկական հայրենասեր։ Լեփ լեցուն։
Հա, այս կաֆեն ինքն չի եղել։ Եղել են, մի անգամ եղել են։ Չորտոն է, բոլոր ընտանիքով եկան նստեցին։ Բայց անունը ուրիշ էր նա, հիմա դարել է, ինչա գրած, Իմպրեսիա, Ին Տեմպո։ Ին Տեմպո։ Եվ վաղ Փարիզ էր, ինչ էր կոչվում։ Փարիզը այս մեջտեղն էր, իսկ այստեղ կարծեմ այդ չինաբոլ էր, ինչ էր այդ։ Մի խոսքով խճճվել ենք անունների մեջ։ Հերոնցից մեկը բողոքում էր, որ հայաստանցիները լաց կան, լավ էլ ապրում են, այնքան էլ լաց էլ մեմ ուզում ես վերջի շալվարը հանես, թե վերնաշապիկը չեմ հիշում ինչ էր ուզում հանես։ Բայց ես ասեմ, հիմա ստեղ որ հերթով հարցնենք, շատ քիչ հայաստանցի կլնի։ Ես այսինքն ես գրել եմ, մոռացել էի։ Ահա դու գրել ես։ Հա։ Շատ է։ Եկասին ժողովուրդն է, էլի։ Իմիջալոց ես ասեմ, ես դեպքեր գիտեմ, որ ստեղից են օգնում դրսի ժողովրդին։ Նենց որ տենց էլ ալնում։ Այո, նույնիսկ։ Եթե ճանաչեին անուններով կասեի, բայց մի խոսքով կյանքա, մի օր սենցա, մի օր նենցա, ինձ թվում է այդպես բաները անշնորհքություն է ֆիքսելը։ Ողքի ձայները, որ լսեք, կպատկերացնեք դրսից ինչքան մարդ կա։ Այստեղ մի վաղ շներ էին, հիմա ինչ-որ գույնավոր ուշեր են։ Ինչ ասես չեն հնարում։ Ինձ է այդ պարոդան գուչում են, պիտնիստ է։ Հա, ճիշտ է, դալմատինից։ Հա, դալմատինից։ Ես էլ Սորիզոն։ Այստեղ ինչ դեպի դուրս սեղանելներ կարելի էր։ Թե Սորիզոն լավը չի։ Չէ, ես չեմ ասում Սորիզոն, բախտաղալ։ Հա, Սորիզոն լավն է, հայեր, բայց Անահիտը չի հավանում։ Ես բախտաղակը չեմ հավանում, միգուցե մնացածը շատ լավն է։ Միգուցե, հա, ես դե ոչ մի բան չեմ հիշում։ Մենք կամաց-կամաց վերջացնենք Անահիտ հաղորդումը, իմ հոգնածությունը այն օրվա հլը չի անցը։ Մոտեցանք Պուշկինին, Խաչմերուկին, հեսա կամերան վերցնեմ ձեռս, ու հրաժեշտ եմ, ուր է կեղտոտ։ Հա, ես ինչ եմ։ Coca-Cola են թափել։ Չգիտեմ, սա շիրա։ Ոտդ կպավ, ես ինչ ա գրած։ Ինչու եմ սիրում Հայաստանը։ Հա, սենց հա։ Գրում ա ժողովրդեն, չի ա սիրում։ Լտենանք աղջիկները ինչ գրեցին։ About Armenia, about Armenia, չէ։ Անայջան, մենք այդքան անգլերեն չգիտենք, որ հիմա ստեղ քննարկենք։ Հիշում եմ։ Ես մեկը գրել է Լյուբվի նետ ես շաուրմայի կոճիկի։ Կոճիկի, հա, ասենց, հա։ Այսինքն, ով ինչ ուզում գրում է, էլի, հա։ Երեխեք, օրինակ դուք կնչի էիք սիրում, ինչ գրեցիք։ Գրել եմ լավ եմ անում։ Ինչ եք գրել։ Տեսա, որ տագինը նորից նույնն է գրած։ Լավ եմ անում։ Այո, իմ երկինն է։ Այ այդ արդեն լուրջ պատասխան է։ Սիմվոլների։ Չգիտեմ, սիրում եմ։ Դե իհարկե, իբբշե սերն այնց բան է, որ անբացատրելի է, ասել ինչու համար։ Ոչ միայն հայրենիք։ Մարդը նկատմամբ։ Ոչ էլ մորը հարցնես, տղայիդ ինչ է սիրում, աշկինը ինչ պետք է պատասխանի։ Ձեզ լավ երեկո, գնացինք։ Հա, բայց տեսար ինքը ինչ էր գրել։ Լավ եմ անում։ Լավ եմ անում։
Ne gidersin Kayacan? Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Միշտ առողջ։ Առողջություն եւ խաղաղություն։ Այո։ Ապեկալի։ Բարեկեցություն։ Լա, այդ ինչ։ Էս ինչ նոր բան հնարեցի։ Չէ, Անայ ջան, պետք չի, հա, թող քիչ լինի, բայց լինի։ Bravo! Esel Anaite. Այստեղ էլ մերոնցից Los Angeles-ից. Բայց այսօրվա արդեն ավարտեցինք. Մենք առանձին զրուցեցինք. Առանց ձեզ կներեք. Never.